Ողջույն հայելիներս, իմ շատ սիրելի բարեկամներ, ամառը շոգ է, աշխատում ենք սնվել թեթև, թարմ, սառեցնող, թարմեցնող ուտեստներով, այսօր ձեզ առաջարկում եմ հասարակ, վարունգով, թարմ վարունգով, շատ համեղ ուտեստի, նախուտեստի տեսակ, որը բավականին համեղ է, ովքեր որ վարունգ շատ են սիրում, ընդամենը 3 բաղադրիչ է պահանջում սիրելիներս, շատ քիչ բաղադրիչներ, մնացեք իմ հետ, սկսում ենք պատրաստել։ Նախապես ասեմ, շնորհակալություն, որ դիտում եք, որ կիսվում եք ձեր ընկերների հետ, պատրաստում եք, ավելի շատ շնորհակալ եմ, որ վստահում եք իմ բաղադրատոմսերին և մնում եք իմ ալիքում։ Սիրում եմ բոլորից, սկսում ենք պատրաստել։ Դե սկզբի համար սովորական վարունգը լավ լվացեք, ու այսպես շերտերի բաժանենք, որքան բարակ լինի, այնքան ավելի նուրբ ու ավելի գեղեցիկ է ստացվելու։ Ես մի քիչ արդեն կտրատել եմ, շերտերի եմ բաժանել, այսպես, եթե երկար ավելի գեղեցիկ վարունգներ լինեն, իհարկե ավելի լավ, Իտալիայում գիտեք, ես միշտ ասել եմ, բանջարեղենի տեսականին շատ է, բայց ինձ օրինակ դուր չի գալիս տեսականին, մենք այն, որ օգտագործում էինք Հայաստանում, շատ բաներ օրինակ այստեղ չեմ կարողանում գտնել, այ օրինակ ծիծակը չեմ կարողանում գտնել, այստեղ իրենք որ չեն օգտագործում, չեն էլ վաճառում։ Սննդային թաղանթով մի թեթև այսպես ծածկում ենք սիրելիներս ու շարում ենք, հիմա տեսնենք ոնց ենք շարում, մի քիչ այսպես մեկը մյուսի վրա ենք շարելու, որպեսի հետո կարողանանք փաթաթել։ Շարելուց հետո անձեռոցիկով մի թեթև հեղուկ մասը հավաքում ենք, որպեսի կարողանանք և հեշտ փաթաթել և որպեսի ձերծ մնանք հետագայում շատ ջուր հեղուկ մասայից, այսպես հավաքում ենք և սկսում ենք պատրաստել։ Սիրելիներս, կարող եք պատրաստել և թթվասերով, սերուցքային ցանկացած սպանրով, ես Ֆիլադելֆիա եմ օգտագործելու, մի քիչ ավելի պինդ է, դրա համար եմ աշխատում, Ֆիլադելֆիա օգտագործեմ, որպեսի ավելի հեշտ լինի։ Կարող եք նաև մասկարպոնե օգտագործել, տեսնենք ինքը արդեն շարժվում է, մի քիչ պետք է խնամքով անենք ու գեղեցիկ հիմա պետք է տարածենք։ Ներփորեն, հանգիստ, գեղեցիկ, այ օրինակ ամառվա այս շոգ օրերին շատ հարմար տարբերակ է, պատրաստեք, դրեք սառնարանում և թարմ ուտելիք է, թարմ հաճելի աղցանի որևէ տեսակի, ես ասում եմ աղցան, ճիշտ է ռուլետ ենք պատրաստում, փաթաթելու ենք, բայց ամեն դեպքում այն կարելի է նաև հենց աղցանի ձևով կտրատել և օգտագործել։ Քիչ-քիչ այսպես զգուշությամբ կտարածը։ Այսպես մի կերպ տարածեցի, զգուշությամբ տարածում ենք ու հիմա սիրելիներս, արդեն ըստ ճաշակի, ես իմ տարբերակը ձեզ կառաջարկեմ այս անգամվա, ես սովորաբար տարբեր տեսակի միջուկներ եմ օգտագործում, կախված տանը ինչ ունեմ այդ պահին, կարող եք ցանկացած տեսակի ձկով պատրաստել, կարող եք ցանկացած տեսակի մսային համադրում օգտագործել, մի խոսքով ես այսօր օգտագործելու եմ երշիկի տեսակ։ Այսպես սիրուն տարածում ենք, ես աղ չեմ ավելացնում, որով հետև պանիրը աղի է, երշիկը նույնպես աղ է պարունակում, ենպես որ ձերծենք մնում, ամար է, չեմ ուզում սող, սխտոր, նման բաներ օգտագործեմ, այսպես հասարակ, գեղեցիկ, նուրբ ուտեստ ենք պատրաստում։ Մի քիչ էլ այսպես սերմեր ենք շաղտալիս, ու զգուշությամբ հիմա հարգելիներս, պետք է պատատելին, տեսնենք ինչպես է ստացվելու, այդ կան էլ հեշտ չի պատատելը, որով հետև վարունգը բարակ,
բարակ շերտեր են, պետք է զգուշությամբ փաթաթենք։ Սև մելով, այսպես փաթաթում ենք։ Իհարկե այս խոհանոցային թաղանթի օգնությամբ, ձեռքերի օգնությամբ։ Ու անընդհատ այսպես սեղմում ենք, որպեսզի լավ ստացվի։ Վերցրելիներս, այսպես հիմա դնում ենք սառնարանում, մոռանում ենք մոտավորապես 1 ժամ իր մասին, թողնում ենք, որպեսի համերը լավ իրար խառնվեն, հետո նոր կշարունակենք։ Հարգելիներս, անցել է 1 ժամ, հիմա ուզում եմ կտրեմ, տեսնենք ինչ տեսք ունի։ Գեղեցիկ է տեսք ունի, տեսեք։ Տեսեք ինչ հրաշալի տեսք ունի, որքան գեղեցիկ է։ Եվ կտրվածքը էլ չասեմ համնուհոտը, որովհետև ամեն ինչը թարմ, առանձեփելու ու առողջարար կարևոր է։ Տեսնում եք, չէ, որքան գեղեցիկ ստացվեց։ Հրաշք ու տեստ, ամենօրյա գեղեցիկ, կարող եք ամենօր պատրաստել, որ չբացակայի ձեր սեղանից։ Իմ կարծիքով բոլորն էլ կսիրեն։ Միջուկը, ինչպես նշեցի, դուք կարող եք փոփոխականանել, տարբեր տեսակի բանջարեղեններով անել, մի խոսքով, ով ինչպես սիրում է, կարող եք կազարքերել, ուղակի պանրով ավելացնել, դա արդեն ձեզ եմ թողնում, դուք տարբեր ձևերով կարող եք փորձել, նույնիսկ ինձ էլ գրեք, ինչպես եք դուք պատրաստել, կամ եք նկարներ ուղարկեք Instagram-ով եւ Facebook-ով։ Սիրունից ես կփորձեմ ձեզ կասեմ համ ինչպեսին է, սա հենց այսպես ձեռքերով վերցնում եք ու ուտում եք։ Այս ինչ համեղ է, ասեմ, որ շատ օգտակար է, անուշ լինի բոլորիս։ Պերիկո։